Եվ կա մի շատ հիմնական խնդիր, որ մեր դժվարությունը միջազգային առողջությունը չի, այսինքն միջազգային առողջությունը չի, որ պիտի գա իմ Արցախի ժողովրդի հարցը լուծի։ Հիմնական խնդիրը սկսվում է Երևանից եւ Հայաստանի իշխանությունների դիրքորոշումներից։ Ինչ պետք է թույլ որ Արցախի ժողովուրդը հասնի այն պահին, երբ պարտավորվելու է լինել ընտրություն կատարել, սովամահ լինելու կամ հանձնվելու դիմաց։ Այն որ Նիկոլն արեց, հիմա հավանաբար այս ընդդիմությունը չի կարողանի, որովհետեւ Նիկոլ Փաշտյանը ճանապարհները բնականաբար փակել է։ Եթե ինձանից խորհուրդ հարցնեին, ես խորհուրդ կտայի, որ այս ընտրությունային ընդհանրապես չմասնակցեին, բոյկոտեին, որովհետեւ անիմաստ է Նիկոլի հետ էլի մեկ այլ ընտրության գնալը։ Ամեն օր, ամեն շաբաթ, ամիս, որ գնում է առաջ, իրավիճակը շատ ավելի ծառան է։ Նիկոլ Փաշտյանը ամեն անգամ, երբ գնում է մի հանդիպման, մի հատ կամուրջ իր թիկունքում ջարդում է, եւ մեր վերադարձը ավելի է դժվարացնում։